2016 թվականի 3-րդ եռամսյակը չափազանց բարդ եւ լարված ժամանակահատված է եղել լրագրողների եւ լրատվամիջոցների գործունեության համար եւ դա պայմանավորված է եղել առաջին հերթին ներքաղաքական, հասարակական քաղաքական մթնոլորտի լարվածությամբ, իսկ դա իր հերթին պայմանավորված էր Երևանի Խորենաց փողոցում եւ Սարեթաղում հայտնի իրադարձություններով, որոնք որ տեղի ունեցան Սասնա ծռեր խմբավորման ոստիկանության ՊՊՑ գնդի գրավումից հետո։ Այդ մթնոլորտին, այդ ներքաղաքական մթնոլորտի լարմանը նաև նպաստեց իհարկե տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները եւ մեր բազմամյա դիտարկումները ցույց են տալիս, որ հենց որ այդպիսի իրավիճակ է լինում եւ լարվում է հասարակական քաղաքական մթնոլորտը, ավելանում են նաև ճնշումները լրատվամիջոցների վրա եւ այս ժամանակահատվածը 2016-ի 3-րդ եռամսյակը բացառություն ցավոք չեղավ։ Նախ եւ առաջ եւ գլխավորապես նկատի ենք ունենալու հուլիսյան իրադարձությունները, որովհետեւ հենց հուլիսի 17-ից հետո հենց տեղի ունեցավ այդ հարձակումը, այդ իրադարձությունից հետո սկսվեց այն հերթական ալիքը լրագրողների եւ լրատվամիջոցների նկատմամբ ճնշումներ իրագործելու, որը որ հասավ իր գագաթնակետին հուլիսի 29-ի եւ լույս 30-ի գիշերը։ Խոսքազատության պաշտպանության կոմիտեի տվյալներով հուլիսի 29-ի լույս 30-ի գիշերը 16, իսկ նախքան այդ 17-ից սկսած մինչև 29-ը եւս 3 լրագրող էին ֆիզիկական բռնության ենթարկվել եւ մեր հաշվարկներով այդ ընթացքում, այդ հուլիսի 2-րդ կեսին բոլոր ամբողջ իրադարձությունների ընթացքում ֆիզիկական բռնության են ենթարկվել 19 ուրեմն լրագրող եւ օպերատոր։ Եվս մեկ ֆիզիկական բռնություն մենք արձանագրել ենք թիմ ընտրությունների ընթացքում սեպտեմբեր ամսին, ցավոք դրանք շարունակվել են նաեւ հոկտեմբերին նույնպես մենք արձանագրել ենք այդպիսի խախտումներ լրագրողների իրավունքների, բայց դա արդեն կգնա 4-րդ եռամսյակի զեկույցում, իսկ այստեղ մենք արձանագրել ենք նոր կյանք համայնքում ուրեմն Arm Times լրատվամիջոցի թղթակցի նկատմամբ բռնություն, հայհոյանքներ եւ այլն։ Եվ այսպես ընդհանուր առմամբ 3-րդ եռամսյակում մենք արձանագրել ենք 5 ֆիզիկական բռնությունների դեպք, որտեղ տուժել են 20 լրագրողներ։ Հետաքրքիրն այն է, որ մեղադրյալ ի հայտ եկան 2015 թվականի հունիսի 23-ի դեպքից, Էլեկտրիկ Երևանի դեպքից։ Այն պարագայում, երբ մի տարի 2 ամիս անցնելուց հետո այդ քրեական գործը հարուցելու դեռ մենք գիտեինք, որ կային 21, մենք միշտ այսպես հետևում ենք գործընթացին եւ գիտեինք, որ այդ գործով 2015 թվականի հունիսի 23-ի որևէ մեղադրյալ չկար։ Եվ միայն այդ իրադարձություններից հետո, երբ նախագահը ներողություն խնդրեց, այնտեղ էլ ակտիվացան գործողությունները եւ 4 ոստիկաններ, ուրեմն 4 ոստիկանների մեղադրանք ներկայացվեց։ Այսպես ծիծաղելի իրավիճակ է ստեղծվել։ Ստացվում է, որ այդ 4 ոստիկանները 21 լրագրողի եւ օպերատորի աշխատանք են խոչընդոտել կամ, չգիտեմ, բերման են ենթարկել բռնի ուժով եւ այլն եւ այլն։